Օգոստոսի 8-ին Երևանի մի բնակչուհի ոստիկանության կենտրոնականի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում տվեց։ 3 օր առաջ անհայտ անձը դեռևս անհայտ պայմաններում եւ վայրում նրա դրամապանակից հափշտակել էր 100,000 դրամ։ Կենտրոնականի բաժնի քրեական հետախուզներից շատ ժամանակ չպահանջվեց դեպքը բացահայտելու համար։ Արդեն ժամեր անց իրավապահները գիտեին կասկածյալի ինքնությունը։ Դավիթաշեն 2-րդ թաղամասի բնակիչ 1986 թվականին ծնված Կարեն Շահումյանն էր, որը նույն օրը ժամը 21:30-ին Եղվարդ քաղաքի ռեստորաններից մեկում հայտնաբերվեց եւ գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնականի բաժին, որտեղ էլ շուտով խոստովանական բացատրություն տվեց։ Ըստ նրա, գողությունը կատարել էր ամսի 5-ին մայրաքաղաքի կենտրոնական շրջաններից մեկում։ Հափշտակել էր 100,000 դրամ, բայց նրա ասելով կարող էր եւ ավելին թռցնել, պարզապես տուժողին ծանոթ էր եւ ամառ ավելի շատ էր, բայց ես 100,000 դրամ։ Քննությունը շարունակվում է։